Դաշինք եւ երկու կուսակցություն։ Համեցեք Տիկին Մկրտչյան։ Ես շնորհակալ եմ հրավերի եւ նաեւ բանախոսության հնարավորության համար։ Ես շատ կուզենայի, որպեսզի իրականությունը մեր պետությունում եւ երկրում լիներ այնպիսին, որ ես կարողանայի միանգամից խոսքը սկսել ընտրական իրավունքի սկզբունքների վերաբերյալ, ինչ որ հետևություններ, մեկնաբանություններ անել, հետո մենք փորձենք իրավաբաններով դրանք վիճարկել եւ այլն, բայց իրականությունը այնպիսին է, որ մենք գտնվում ենք իրականում համապարփակ ճգնաժամի մեջ։ Ճգնաժամի մեջ ենք բոլորս եւ բոլոր ուղղություններով, իրավականը բացառություն չէ։ Եվ եթե մենք լսեինք այն մարդկանց ելույթները սահմանադրական դատարանում, ովքեր ենթադրվում է, որ պիտի բարձր իրավագիտակցությունը որպես մինիմալ չափիչ ունենան իրենց մոտ, այսինքն դա դատախազությունն է, ոստիկանությունն է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները եւ որոշ սահմանադրական դատանի որոշ դատավորներ հստակ կլիներ, որ իրականում մենք ունենք իրավական դեֆիցիտ եւ խնդիր ունենք հասկանալու արդյոք այդ իրավական դեֆիցիտը գոնե տեսական մակարդակում հաղթահարել հնարավոր է թե ոչ։ Ես մի երկու օրինակ կբերեմ, ուղղակի հիմնավորելու այս իմ ասածը եւ օդի մեջ խոսակցությունը բացառելու համար։ Առաջին օրինակս կլինի Կենտրոնական ընտրական հանձնաժողովում ազգային ժողովի արտահերթ ընտրությունների անվավերության վիճարկման վարույթից, երբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ինձ թույլ կտամ ասել, որ պաշտոնական դիրքորոշում հայտնեց, ինչու պաշտոնական, որտեղ ինքը դա արել է հենց վարույթի ընթացքում եւ ըստ էության հանդիսանում էր պաշտոնյա հանրային ծառայող։ Ասաց, որ ընտրությունների անվավերությունը, ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելը դա շատ լուրջ գործընթաց է, ես իր հետ այս մասով իհարկե համաձայն եմ, ու շարունակեց, որ այն ամենևին տեխնիկական գործընթաց ընկալել չի կարելի։ Ինչ է նշանակում տեխնիկական գործընթաց ընկալել չի կարելի, միանգամից հարց է առաջանում, եթե մեր երկրի իրավական համակարգի սահմանադրական օրենքները, մասնավորապես ընտրական օրենսդրությունը, նաև թույլ է տալիս, տալով իրավիճակներ, թույլ է տալիս տալ դրանց իրավական հետևանքներ, այսինքն որոշակի իրավիճակներում որոշակի վարքագիծ եւ լիազորություններ է թելադրում։ Ասել է, թե ինչի մասին է տեխնիկան եւ ինչ է նշանակում տեխնիկական լուծումներ չեն, անհասկանալի է։ Բայց մեր Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ավելի հեռուն գնաց, արդեն սահմանադրական դատարանում գործի դատաքննության ընթացքում ասաց, որ դա նաև քաղաքական զենք է, եւ ես զենք բառի վրա հիմա չեմ ուզում շեշտը տալ, որտեղ դատախազությունը էլի հազար ու մի պատճառաբանություն կգտնի, որ գիտեք, ինչ դա էլ է երևի արդարադատության սիմվոլ, ինչպես մուրճը։ Խոսքը այստեղ քաղաքական բառի վրա եմ ուզում դնել շեշտը։ Ինչ է սա նշանակում, հա, այսինքն տալով այս քաղաքական, օգտագործելով այս քաղաքական բառը, Տիգրան Մուկուչյանը ուղղակիորեն բացառեց բոլոր հնարավոր մտքերը կամ տեսական քննարկումները առայն, որ հնարավոր է մտածել հասարակության կողմից կամ թեկուզ մասնագիտական հանրույթի կողմից, որ դատաքննությունը սահմանադրական դատարանում իրավաբանների վեճ է, իրավական վեճ է, իրավական փաստակազմի վեճ է եւ այս լուծումը, որը պիտի տրվի սահմանադրական դատանի որոշմամբ, զուտ իրավական հարց է լինելու։ Այս մասով իհարկե Տիգրան Մուկուչյան իրեն գերազանցեց։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ պատիվ ունեմ դաշինքի կողմից, ներկայացուցչի կողմից, սահմանադրական դատարան ներկայացված դիմումի էությունը ուներ մի որոշակի առանձնահատկություն, իմ կարծիքով շատ կարևոր։ Մենք իհարկե մեր դիմումում խոսել էինք ինչպես ընտրախախտումների մասին, դրանց պարբերականության, կազմակերպված լինելու մասին, դրանց ազդեցության վերաբերյալ, բայց շեշտադրումը այնուամենայնիվ դրել էինք սահմանադրական դատարանում հարցի լուծումը պիտի լինի ընտրական իրավունքի սկզբունքների խախտված լինելու հանգամանքը արձանագրելու միջոցով։ Ինչ է սա նշանակում։ Հայաստանի Հանրապետությունում, սա մեր սահմանադրության 7-րդ հոդվածի համաձայն, բոլոր տեսակի ընտրությունները, խոսքը ինչպես հանրապետական, այնպես էլ տեղական մակարդակի ընտրությունների, ինչպես նաև բոլոր տեսակի հանրաքվեների մասին է, պետք է անցկացվեն որոշակի ելակետային դրույթների ու սկզբունքների հիման վրա։ Դրանցից երկուսը ազատ եւ հավասար ընտրություններն են։ Մենք վիճարկում ենք այն հարցը, որ Հայաստանի Հանրապետությունում ըստ էության չեն անցկացվել ոչ ազատ եւ ոչ էլ առավելևս հավասար ընտրություններ, ինչը նշանակում է, որ այդ ամբողջ ընտրական գործընթացը ապալեգիտիմ է եւ չի կարող ձևավորել Հայաստանի Հանրապետությունում իշխանություն եւ խորհրդարան։
Պարոն Հարությունյանի կողմից ներկայացվել էին թեզերը, ձեր թույլտվությամբ ես այդ թեզերին ուղղակի թվարկման կարգով արագ անդրադառնամ, եթե կարիք կլինի դրանք լրացուցիչ կպարզաբանեմ, միայն որոշակի առանձնահատկությունները մեջ կբերեմ։ Մենք մեր դիմումում հիմնավորել ենք ինչպես ֆիզիկական բռնությունների առկայության փաստը, դիմումում խոսվել է նվաստացնող վերաբերմունքի, վարչական տոտալ ռեսուրսի կիրառման մասին, խոսել էինք հանրային հեռուստաընկերության հատվածական հավասարության եւ անհավասարության մթնոլորտի ստեղծման մասին, մենք խոսել էինք մարդու իրավունքների պաշտպանի կողմից արձանագրված խախտումների մասին ու ամենակարևորը վարչական ակտ դատարանի կողմից ընդունված դատական ակտի կողմից, որը ըստ էության փաստում է, որ Հայաստանի Հանրապետությունում նախընտրական փուլում տեղի են ունեցել շարունակական բռնության կոչեր, ու նաև մենք հիմնավորել ենք, որ դրանք ոչ միայն սպառնալիք էին բռնության, այլ նաև փաստացի կատարված սպառնալիք, որովհետև վերլուծել էինք բոլորեն իրադարձությունները, որոնք տեղ էին գտել կապիտուլյանտ Նիկոլի այցից առաջ եւ այցից հետո որոշակի մարզերում, համայնքներում եւ տարածքներում։ Ինչն էր հատկանշական մեր դիմումում, մենք խոսել էինք նաև այդ կապիտուլյանտի վարչապետի ԺՊ կոչված հասկացության մասին, որը ես այսքան ժամանակ եմ ինքը արդեն ԺՊ է, որ մի adekvat իրավաբանի չեմ հանդիպել, ով որ ինձ կարողանա հիմնավորել, որ հրաժարական տված վարչապետը կարող է լինել վարչապետի ԺՊ։ Այս կոնցեպտը որևիցե մեկ ինձ չի կարողացել իրավական տրամաբանության տեսանկյունից բացատրել։ Բայց մենք ոչ միայն ինքնուրույն այս հատվածն էինք վիճարկել սահմանադրական դատարանում, մենք այն փոխկապակցել էինք վարչական ռեսուրսի հետ, ինչու եմ ես սա կարևորում, քանի որ ելնելով այն վարքագծից, որ դրսևորում էր սահմանադրական դատարանի որոշ անդամներ, խիստ անտարբերություն, թույլ տվեք ասեմ նաև այդ անտարբերությունը ուղղված էր նրան, որ գործի էական հանգամանքները չբացահայտվեն, այն միջնորդությունները, որոնք մերժվեցին, տանում են նրան, որ էլ մեզ մի ծանրաբեռնեք, ինչքան կա թողեք սրանով հասկանանք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Ելնելով այս ամեն ինչից ինձ իրավունք են վերապահում ենթադրել, որ եթե մենք չշահկապեինք այս հանգամանքը վարչական ռեսուրսի, ապօրինի վարչական ռեսուրսի կիրառման հետ, ապա սահմանադրական դատարանը իրեն կարող է եւ թույլ տար չանդրադառնալ այս հարցին, ասելով, որ ընտրական վեճի շրջանակներում ես չեմ խոսելու վարչապետի ԺՊ լինելու, չլինելու եւ օրինականության մասին։ Այս պահին կարծում եմ ունեն ուղղակի պարտավորություն դրա մասին խոսելու, որտեղ մենք մեր դիմումում նշել ենք, որ օրինակ ամենապարզունակ օրինակը ոստիկանության աշխատակիցների քանակից, անվտանգության աշխատակիցների քանակից մինչև դրա ներկայացումը, այսինքն այն, որ ինքը հայտարարում է որպես գործող պաշտոնյա, արդեն խնդիր է եւ առաջացրել է վարչական ռեսուրսի մեծ կիրառում, առաջացրել է վախ, որի արդյունքում էլ ունենք այն ինչ իրականում ունենք այսօր։ Կարծում եմ, այստեղ սահմանադրական դատարանը պիտի սրան անպայմանորեն անդրադարձ կատարի։ Ես ելույթս պատրաստելիս շատ էի մտածում, խոսեմ դատախազության վարքագծի մասին, թե չէ, այդ շինարարության եւ կապիտալ շինարարության մասին կարծեմ բոլորս գիտենք, դրան չանդրադառնամ։ Մուրճի մասով ընդհանրապես շատ կարճ, մեր դատախազները փաստորեն երկար ու ձիգ օրեր, ամբողջ այդ դատախազական համակարգով նստել ու որոշել են, որ մուրճը այնուամենայնիվ կառուցելու սիմվոլ է, մուրճը այնուամենայնիվ սառը զենք չի համարվում, մուրճը այնուամենայնիվ արդարադատության նշան է եւ մարդիկ հայերենը սկսել են նոր կերպ շարադրել, իրենց կարծիքով դիկտատուրա բառը, խնդրեմ այստեղ ուշադրություն, դիկտատուրա բառը ոչ թե բռնապետություն է նշանակում, այլ նշանակում է օրենքի գերակայություն։ Այս ինչ-որ անհասկանալի բան է, երևի ես այդ բառերանը պիտի նորից ուսումնասիրեմ։ Բայց այս այն մարդիկ են, այն դատախազներն են, այն կառույցն է, ում ղեկավարը, ես հիշեցնեմ ուղղակի գլխավոր դատախազ կոչվածը, համարում է, որ եթե քաղաքացու անուն ազգանունը Աննա Վարդապետյան է, ինքը իրավունք ունի քննիչին ուղղորդելու, քննիչի փոխարեն միջնորդություններ գրելու, քննիչի փոխարեն մեղադրական եզրակացությունը դատարան ուղարկելու, եւ սա նորմալ է։ Ինքը լուրջ դեմքով մեզ հիմնավորում էր, որ այո, դա նորմալ է։ Ու երևի թե այդ Նիկոլի ասած այն պատկերավորը չէ, ինքը այդպես նկարագրում Լափամանի տեսարանը, այս դատախազության պատասխաններից միանգամից այդ պատկերավոր համեմատությունը գալիս է աչքիդ առաջ, որ մարդիկ ցանկացած բան պատրաստ են հիմնավորելու, միայն թե այդ Լափամանի շուրջը հավաքված մնան։ Ու այս գլխավոր դատախազը նաև որևէ խնդիր չի տեսել եւ այս դատախազությունը խնդիր չի տեսնում բռնության կոչերի մեջ իրենք սահմանադրական դատարանին բերել են ինչ որ հաստափոր գրքերի նմանվող ինչ որ հատորներով գործեր
ակնհայտ արհամարանք ցույց տալով եւ անլրջացնելով process-ը, որ սա է վերցրեք ուսումնասիրեք, այսինքն որևէ ամփոփ տեղեկատվություն կամ պատասխանների եւ հակափաստարկների տեսքով դիմող կողմի փաստերին չէին ներկայացրել, ասում էին վերցրեք, ուզում եք ուսումնասիրեք, ուզում եք չէ, կոնկրետ այն նույն սխեման է, ոնց որ անում են այդ քրեական գործերը կարելուց, էլի, այսինքն Xerox են անում մի քանի, չգիտեմ, 1000 էջ, բերում դնում են, ասում են էսա, ուզում եք կուզեք, ուզում եք մի ուզեք։ Սա ընդհանրական մեր դատախազական համակարգի պատասխանն էր, շատ ավելի հատկանշական էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի պատասխանները, որոնք ըստ էության հանդիսանում էին հիմնական պատասխանողները։ Ես շատ կարճ ուղղակի վերջից անդրադառնամ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալը, որը էլի պաշտոնե ներկայացուցիչ էր Սահմանադրական դատարանում, իր եզրափակիչ ելույթում բառացիորեն ասել է հետևյալը. Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գործել է իր սահմանադրական լիազորությունների իրավասությունների շրջանակներում, գործել է ընտրական օրենսգրքի հիման վրա, ասել է, որ արձանագրել է այն քվեաթերթիկների քանակը, որոնք եղել են քվեատուփերում, եւ ասեց, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար գործընթացը սկսվել է Հանրապետության նախագահի ընտրությունները նշանակելու մասին հրամանագրի օրվանից։ Ինչ է սա նշանակում, եթե ավելի պարզ ու ավելի բաց ասեմ։ Հա, իմիջիայլոց որևէ հակադարձում, պատասխաններ, հերքում հակափաստարկներ չեղավ, սրան մի փոքր ավելի ուշ կանրադառնամ։ Ինչ է ասում ընդհանուր առմամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալը։ Ասում մեզնից պահանջվում է ձևական իրավական ամրագրումը, որ այս ամբողջ գործընթացի անունը հնարավոր լինի դնել ընտրություն, մենք դա արել ենք, մեզնից ինչ եք ուզում։ Ուզում եք անդրադառնանք նրան, որ հավասար չի եղել, որ Նիկոլը ինչ ուզել արել, մենք դրան չենք անդրադառնալու, մեզնից դա մի պահանջեք, սա կարճ ու ավելի մարդկային լեզվով, թե ինչ էր ասում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալը։ Ոչ հարակից պատասխանողների եւ ոչ էլ երրորդ անձի կողմից որևէ հակափաստարկ չի հնչել նրան, որ եղել են բռնության կոչեր, որ եղել է վախի մթնոլորտ, նույնիսկ տեղ-տեղ ոչ ուղակի փաստում էին, որ այո հնարավոր են ընտրախախտումներ, բայց դե էս է, ինչ ուզում եք ուզեք, չեք ուզում մի ուզեք վիճակով։ Ես եթե շատ ուղակի չերկարացնելու համար փորձեմ նաև կանխակալ վերաբերմունք չցուցաբերելու այնուամենայնիվ այդ էթիկական նորմը պահել, միևնույն է կուզենամ նշել, որ ամփոփ Սահմանադրական դատարանում կատարվեց հետևյալը. որևէ մեկը կողմերի դիմումատուների կողմից ներկայացված փաստակազմի վերաբերյալ այլ փաստակազմ հերքող ուղակի կամ անուղակի չի ներկայացրել, ինչը ընդհանուր դատավարական կանոնի համաձայն ու նաև սահմանադրական արդարադատության տեսանկյունից, իրականացման տեսանկյունից հետևյալն է. Եթե դիմումատուի ներկայացված փաստակազմը չի հերքում այլ փաստակազմով, դրա վերաբերյալ չեն բերվում այլ ապացույցներ, այլ հանգամանքները հաստատող, ապա տվյալ փաստը համարվում է օրինակ չվիճարկվող եւ համարվում է հաստատված, այսինքն դիմումատուն հետագայում դա ապացուցելու, լրացուցիչ ապացույցներ ներկայացնելու պարտականությունից ըստ էությամբ ազատվում է։ Բայց մեր նույնիսկ սահմանադրական արդարադատությունն ավելի հեռուն է գնացել եւ մենք ամրագրում ունենք մեր օրենսդրության մեջ սահմանադրական օրենքով, որ եթե դիմումատուի կողմից ներկայացված փաստակազմերով հնարավոր չէ այլ կերպ ուղղակի կամ անուղղակի ապացույցներով պարզել արդյոք ընտրությունների իրական արդյունքի վրա եղել են ազդեցություններ եւ հնարավոր չէ պարզել ուղղակի ընտրությունների իրական արդյունքը, այս փաստը արդեն բավարար է, որ ընտրությունների արդյունքները ճանաչվեն Սահմանադրական դատարանի կողմից անվավեր։ Ըստ էության, եթե քրեադատավարական տեսանկյունից փորձեմ բացատրել, ստացվում է, եթե կոպիտ ասած, հա, դիմող կողմը հիմնավորում է հիմնավոր կասկածի փաստ, ուրեմն այս բավարարը արդեն այս ամբողջ process-ը կասկածի տակ դնելու եւ համապատասխան Սահմանադրական դատարանի որոշմամբ այս ամեն ինչը ամրագրելու։ Ըստ էության, Սահմանադրական դատարանում խախտումների կազմակերպվածության վերաբերյալ, վարչական ռեսուրսի պարբերական չարաշահումների վերաբերյալ չեն հնչել հակափաստարկներ, բայց չհնչելով հակափաստարկներ ակնհայտ կարելի էր նկատել, որ Սահմանադրական դատարանի հատկապես անօրինական նշանակված կազմը իրականում ունի որոշակի կաշկանդվածություն, ինչու, որովհետև որևէ մեկը չի չեղարկել անմեղսունակի կողմից հերթական որոշման կայացումը, որ կարող են դատարանի դռները շրջափակվել նորից, երկրորդ իր հրահանգով այդ Նիկոլա հպատակ իրավական համակարգելի կսկսի ֆաս հրահանգը ստանալուց հետո նույն դատավորների նկատմամբ քրեական գործեր հարուցել
Եվ երրորդ, Սահմանադրական դատարանի անօրինական կազմը շատ լավ գիտակցում է, որ եւս մեկ անօրինականությունը ոչինչ չի խանգարի իրենց անել եւ նորից փոխել այդ Սահմանադրական դատարանի իրենց համար չցանկալի դատավորների կազմը։ Սա իհարկե կաշկանդող փաստեր են եւ դա գոնե իմ սուբյեկտիվ կարծիքով ակնհայտ երևում էր որոշ դատավորների պահվածքից, լրացուցիչ ապացույցներ չպահանջելու, լրացուցիչ գործի մանրամասների մեջ չխորանալու ցանկություն այդ մարդիկ ամենևին չունեին։ Եթե կարճ փորձեմ ձևակերպել, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ապահովեց այս ամբողջ process-ի ձևական իրավական հատվածը, իհարկե բովանդակային առումով ընտրական process-ի հետ ոչ հետընտրական եւ ոչ էլ նախընտրական զարգացումները որևէ կապ չունեին, բայց ԿԸՀ-ն արեց այնինչ պիտի աներ, այսինքն Նիկոլին պիտի դարձներ ընտրություններում հաղթող, անտեսելով ցանկացած տիպի եւ տեսակի խախտումներ, իսկ Սահմանադրական դատարանը պիտի դագի այդ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Ինչ եմ ուզում ասել, խնդիրը նաև այստեղ ոչ միայն սպասվող Սահմանադրական դատարանի որոշումն է, ցավն է, որ այն որոշումը մեծապես քաղաքական իրողություններով թելադրված, որը որ պիտի ընդունի Սահմանադրական դատարանը, համարվելու է իրավական նախադեպ ապագայի համար, այսինքն այն ինչ որ քաղաքական իրողությունը պիտի հիմա ամրագրվի, վաղը մյուս օր ապագայում դառնալու է կործանարար անորոշության եւ անիրավականության հիմք ու բոլորը հողում են անելու այդ Սահմանադրական դատարանի որոշմանը, որը իրականում շատ վատ իրականություն է մեզ հրամցնելու ապագայում եւ ոչ միայն իրավական իրականություն։ Թույլ տվեք ես այսքանով ավարտեմ, ասեմ, որ Սահմանադրական դատարանի որոշումը եթե կլինի մեծապես պայմանավորված քաղաքական իրողություններով, ապա իրենք կկիսեն այն քաղաքական պատասխանատվությունը, հույս ունեմ ապագայում նաև իրավական պատասխանատվությունը, որը կբերի այս որոշումների հետագայում պատասխանատվության ենթարկվելու հարցին։ Իրենք ըստ էության կդառնան ըստ էության Նիկոլի անօրինականությունների փայատերը։ Ես շնորհակալ եմ։ Շնորհակալություն։